Այս գործընթացը կարծես սկսվեց Իսլանդիայի հետ կապված հայտնի պատմությունից, որպես զինվորական։ Այսինքն 3 ամիս պատերազմի ավարտեց։ Չէ, նկատի ունեմ գլխավոր շտաբի դեմ հայերը մասնավորապես սկսվեց Իսլանդիայի հետ կապված հայտնի պատմությունից։ Դուք որպես զինվորական ոլորտի եսպես պայստազորի սպա, ինչ կասեք Իսլանդիայի հետ կապված Նիկոլ Փաշինյանի հայտարարության։ Իսլանդիայի հետ կապված մասնագետները արդեն իրենց տեսակետը արտահայտել են, եթե չի որ ամեն մի գիտուն անգետ բան։ Իսկանդերի հետ կապված, նրա պարամետրերի հետ կապված տեսակետներ հայտնի։ Խոսեմ մասնագետները, մասնագետները իրենց տեսակետը հայտնել են թե հայկական կողմի, թե ռուսական կողմի։ Հարցը նրանում է մեր երկրում չի կարգավորվի, մինչև ամեն մարդ իր գործը չի անում։ Իսկ ինչևից է, մենք երկրի վարչապետ։ Մենք պետք է սատակայն ենք, ոչ թե մենք մի կողմում, սկսեց կողին են։ Պարզապես մեզ ավելի հարմար է այս իրավիճակում, երբ որ թուրքերը և ադրբեջանական կողմը չեն հագենում իրենց, ախորժակը չի փակում։ Մենք սահմաններ առաջ ենք անում, մենք էլ թողած դրսի դժնամի, թողած իրար մեջ ենք դժնամի։ Որոցը մեկը չկա ստեղ, որ հիմա դեմ լինի երկրի կարգավորության, երկրի կարգավորության, ոչ մեկն է մեջ է կախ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